Հարգելի գործընկերներ, խնդրում եմ զբաղեցնել տեղերը եւ ապահովել լռություն, դարլիճում։ Այժմ ձայնը տրվում է հաշվի չանձնախմբի նախագահ Նարեկ Բաբայանին քվեարկության արդյունքները ներկայացնելու համար։ Պարոն Բաբայան, համեցեք։ Լռություն, դարլիճում, հարգելի գործընկերներ։ Շնորհակալություն, հարգելի պարոն փոխնախագահ։ Մեկ րոպե, խնդրում եմ։ Շնորհակալություն, հարգելի պարոն փոխնախագահ, հարգելի գործընկերներ։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ներկայացրել է նախագիծ ազգային ժողովի պատգամավոր Իշխան Սաղաթելյանին ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնից հետ կանչելու վերաբերյալ, ինչպես նաև ազգային ժողովի պատգամավոր Վահե Հակոբյանին տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի լիազորությունների դադարեցման վերաբերյալ։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկություններին մասնակցել են 66-ը, քվեաթուփում առկա է եղել 66 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Իշխան Սաղաթելյանին հետ կանչելու քվեարկությանը. Կողմ 66, դեմ 0. Վահե Հակոբյանին պաշտոնից ազատելու. Կողմ 66, դեմ 0. Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, մեր աշխատանքները կարող ենք համարել ավարտված։ Նույնիսկ հայտարարում եմ փակված։